Գլուխ 185. Թակնված թակավորը։ Հեյուն սپانաց նաև Հուդայարքա Օկոզեային։ Օկոզեայի մայրը Գոթողյան, երբ իմացավ իր որդու մահը, կոտորել տվեց ամբողջ թակավորական սերունդը, որբիսի ինքը իշխի։ Արխայի որթիներից մեկը սակայն կենթանի էր մնացել։ Օկոզեայի քույր Օսաբեն արխայի սپانված որթիների միջից վերցրեց կենթանի մնացած որթուն Հովասին։ Եվ Դայակի հետ ത്തകծրեց ծաճարում։ Հովասը բրկվեց։ Հոսաբեն նրա հետ 6 տարի ծաճարի մեջ ത്തകնվեց։ Դրանք այն տարիներն էին, երբ Գոթողյան իշխում էր Երուսաղեմում։ 7-րդ տարում Հովիդայը քահանան մարդ ուղարկեց, կանչեց 100ապետերին, ទីկնապահներին ու սուրհանդակ զինվորներին, նրանց բերեց ծաճար։ Այնուհետև Տիրոջ անոնով երթվեցրեց նրանց, որ ոչ ոքի չհասն այս մասին, եւ ապա միայն ցույց տվեց արքայի ворթուն։ Քահանան պատվիրեց հսկել թագուհի պալատը, տաճարը եւ քաղաքի դարպասը, որ պալատի մոտ էր։ Հովիդայը քահանայի ասացը կատարվեց։ Երբ զինվորները անցան իրենց սպարտականությունների կատարմանը, Հովիդայեն բերել տվեց արքայի ворթուն, նրա գլխին թագ դրեց եւ օձելով թագավոր դարձրեց նա այնուհետև ի լուր ամենքի ասաց գեցե արքան եւ բոլոր ներկաները աղաղակեցին գեցե արքան գոթողի աթագուին լսելով աղմուկը եկավ տաճար տեսավ սյան մոտ կանգնած արքային երկիչներով ու փողարներով շրջապատված նա պատարոտեց հ Acoustները եւ աղաղակեց դավե դավե ովիդայ քանան ասաց զորքի հրամանատարներին Դուրս բերեք նրան տաճարից եւ ովոր գնա նրա յետևից թող սրով սպանվի։ Կանան չեր ուզում որթագուհին ծիրոջ տանը սպանվի։ Գոթող յաթագուն բռնեցին եւ արկունիկ տանող երիվարների ճանապարին սպանեցին։